Հինգ ամերիկյան մթերք, որոնք վտանգավոր են եւ արգելված են համարվում Եվրոպայում, բայց լրիվ օքեյ են այստեղ Ամերիկայում։ Առաջինը էս հայտնի Ritz կրեկերներն են, որոնք պարունակում են վտանգավոր արհեստական հավելումներ ու դրա համար արգելված են Եվրոպայում։ Երկրորդը այս հայտնի creamer-ներն են, որոնք պարունակում են բուսական յուղեր, որ առաջացնում են արհեստական տրանս ճարպեր եւ բերում են բազմաթիվ սրտանոթային հիվանդությունների։ Հաջորդը ամերիկյան խնձորներն են, ասում են, որ զուտ ամերիկյան տեսակի խնձորների աճեցման ժամանակ օգտագործվում են շատ քիմիական հավելումներ ու դրա համար էլ խորհուրդ է տրվում ընտրել այն խնձորները, որոնք աճեցվել են Չիլիում, Կանադայում կամ Արգենտինայում։ Հաջորդը սպասելի է, ամերիկյան հացն է, որի մեջ կա մեծ քանակությամբ գերռաֆինացված շաքար ու դրա համար խորհուրդ է տրվում ընտրել ուղղակի թթխմորով տարբերակներ։ Եվ վերջինը ամերիկյան սաղմոնն է, որին ասում են արհեստական բունանյութ են տալիս ու դրա համար խորհուրդ է տրվում ընտրել ոչ թե ամերիկյան սաղմոնը ֆերմաներից, այլ ընտրել wild սաղմոնի տարբերակը Ալյասկայից։